Բարև ձեզ։ Հայաստանի 4-րդ նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանը, կիսատ թողնելով հայաստանյան քաղաքական ուժերի հետ հանդիպումները, մեկնեց Մոսկվա։ Այսօր Factor TV-ի եթերում զրուցում ենք կինոռեժիսոր եւ հասարակական գործիչ Տիգրան Խզմալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խզմալյան։ Բարև ձեզ, մանդան։ Պարոն Խզմալյան, թեև Արմեն Սարգսյանի մամուլի խոսնակը պարզաբանել է, որ Արմեն Սարգսյանը այնտեղ հանդիպում է ունենալու հայ համայնքի հետ, գնացել է հայ համայնքի հետ հանդիպելու, այնուամենայնիվ թերևս չի բացառվում, որ այլ հանդիպումներ էլ կլինեն, եւ կուզենայի իմանալ դուք ընդհանրապես ինչպես է գնահատում Մոսկվա մեկնելու այդ քաղաքական մշակույթի, այսպես ասած, շարունակությունը, անգամ Անգլիայից եկած, այսպես ասած, թեկնածուի կողմից։ Դուք ասացիք, որ նա կիսատ է թողել հայկական քաղաքական ուժերի հետ հանդիպումները։ Երևի հենց դրանից է պետք սկսել, որ Հայաստանում քաղաքական ուժեր չկան, և դա է պատճառը, որ մեր այսպես կոչված թեկնածուն, կամ ավելի ճիշտ պաստորեն մեր նոր անգլիական թագուհին, որ հենց Անգլիայից է դուրս գրված, հանդիպում է իրական ուժերի հետ, և այդ ուժերը ըստ երևույթի մի մասը հենց Անգլիայում Միացյալ Նահանգներում են, Արևմուտքում, որտեղից նա հրավիրվեց, մյուս մասը Ռուսաստանում, այդպես որ դա շատ դրամաբանական է, և զարմանալի կլիներ, եթե նա Մոսկվա չմեկներ, եթե նա այնտեղ մեկնի առաջին պաշտոնական այցով, դա երևի արժե քննարկել, որովհետև նոր ստեղծված իրավիճակում, իսկ մենք պաստորեն հունվարի 29-ից աշխարհը մտել է մի նոր փուլ, ես դա ինձ թույլ եմ տվել անվանել հրապարակավ 3-րդ համաշխարհային պատերազմ պաստորեն, ես կարծում եմ, որ այն սկսվել է, ոչ, դա արդեն ծառը պատերազմ չէ, ծառը պատերազմը դա այն էր, ինչ նախորդում էր դրան, երբ որ մի հսկայական երկրի, աշխարհի ամենամեծ երկրի ամբողջ քաղաքական համակարգը, բոլոր նախարարները, պաստորեն օրենսդիր թևի երկու պալատի պետդումայի ղեկավարությունը և պաստորեն ամբողջ գործադիր է, որ ընձ իշխանությունը հայտարարվում է օրենքից դուրս, դա նշանակում է, որ սա պատերազմ է, սա Ռուսաստանին հայտարարված պատերազմ է, և թերագնահատել դա պետք չէ։ Արդյոք այսօրվա Թրամփի հայտարարությունը այն արդի, որ Ռուսաստանը և Չինաստանը ԱՄՆ հակառակորդներն են, այս գործընթացի շարունակությունն է ձեր կարծիքով, և սա հետաքրքիր է, ինչպես կանդրադառնա հայ-ամերիկյան հարաբերությունների վրա, հաշվի առնելով Հայաստանի և Ռուսաստանի այդ սերտ համագործակցությունը։ Գիտեք, ես հետևում եմ շատ ուշադիր ամերիկյան զարգացումները, և մոտավորապես 7-8 ամիս առաջ գրել էի, որ Ամերիկայում աննկատորեն կատարվեց մի ներքին հեղափոխություն, Ամերիկան, ճիշտ ինչպես Հայաստանը, բայց իրականում, այլ ոչ թե ֆորմալ, դարձավ խորհրդարանական երկիր, այն պահին, երբ որ համակարգը, իշխող համակարգը զգաց, որ Թրամփը մեծ գլխացավանք է Միացյալ Նահանգների համար, կատարվեցին մի քանի ոչ շատ աղմկոտ իրադարձություններ, որոնց հետևանքով Թրամփը և նաև Թիլերսոնը, այսինքն պետ քարտուղարը, պաստորեն հեռացվել են կարևորագույն որոշումներ, հատկապես արտաքին քաղաքականության ոլորտում ընդունելուց։ Եվ այն, որ դուք հիմա հիշեցրեցիք, Թրամփի հայտարարությունը իրականում, դա ոչ թե Թրամփի հայտարարությունն է, այլ մոտավորապես մեկ ամիս առաջ ընդունված պաշտոնապես նոր ռազմավարական դոկտրինայի, կոնցեպտի, տեսլականի հիմնական մասն է, որում շատ կարևոր է, որ Ռուսաստանը և Չինաստանը փոխվել են տեղերով, եթե մոտավորապես 90-ական թվականների կեսից պաստորեն խորհրդային միության փլուզումից հետո Ռուսաստանը կամ չէր հիշատակվում որպես ռազմավարական հակառակորդ, կամ գոնե Չինաստանից հետո էր, հիմա ամենակարևորն է այն, որ Ռուսաստանը նորից, ինչպես և խորհրդային միության տարիներին, գլխավորեց Միացյալ Նահանգների ռազմավարական թշնամիների, անգամ ոչ թե հակառակորդների, այլ օգտագործված է հենց թշնամի enemy հասկացությունը, և դա շատ կարևոր է։ Թրամփը այդ առումով ընդամենը կրկնեց այն, ինչ ձևավորեց, ձևակերպեց, բնորոշեց Միացյալ Նահանգների քաղաքական համակարգը, դա բարդ մի
բան է, դա մի քանի մարդիկ չեն, դա ինստիտուտներ են, դա Պենտագոնն է, դա հետախուզությունն է, բայց Թրամփը այս առումով ընդամենը կրկնում է այն, ինչ իրեն գրեցին եւ դրեցին դեմը։ Պարոն Խզմալյան, սա ձեր կարծիքով ինչ կնշանակի Հայաստանի համար, հատկապես գիտենք, որ որոշ հայազգի գործարարներ եւս այսպես ասած պատժամիջոցների տակ են ընկել, խոսքը մասնավորապես Տաշիր գրուպի ղեկավարի մասին է, Սամվել Կարապետյանի, որը թե տնտեսական խոշոր գործունեություն է ծավալում Հայաստանում, թե քաղաքական մեծ ազդեցություն ունի հենց հանրապետական ուսակցության ներսում։ Սամվել Կարապետյանի խնդիրը դա այնքան անկարևոր է, որ մի խոսքով դա անցյալ հարց է, կարևորը այն, ինչ դու կարծրեցիք, ինչ է սա նշանակում Հայաստանի համար, սա ահռելի մեծ, վիթխարի, տեկտոնիկ փոփոխությունների ոչ թե սկիզբն է, սկզբի մասին մի քանի մարդիկ Հայաստանում, գոնը այդ թվում նաև ես երևի, մի քանի տարի շարունակ խոսում ենք, դա ակնհայտ էր, որ մենք կհասնենք այսօրվա, այսօրը աստորեն եկավ, եւ հիմա պետք է ուղղակի հասկանալ, իսկապես ինչպես դուք ձևակերպեցիք, ինչ է սա նշանակում Հայաստանի համար։ Եթե շատ հակիրճ կարծում եմ մի քանի բան, այն նահանջը, որը Ռուսաստանը ապրում էր տարիներ շարունակ, հիմա պաստորեն վավերացվել է, արձանագրվել է միանգամայն պաշտոնապես, որտեվ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությունը, որը ցուցակի մեջ առել է, պատժամիջոցային ցուցակի մեջ ամբողջ Ռուսաստանի վերնախավը, 210 բարձրագույն պաշտոնյաներ եւ գործարարներ, այսպես կոչված իրականում օլիգարխներ, որովհետեւ նրանք սերտ կապված են իշխանության հետ, դա ինչպես ես թույլ եմ տալիս ինձ ասել, դա պատերազմի հայտարարում է, դա նշանակում է, որ գիծը քաշված եւ Հայաստանը ընդամենը պետք է այլևս չի կարողանալու խուսանալ, պետք է հայտարարի, որ գծի որ մասում է նա գտնվում։ Կարծում եմ, որ Երևանը մի քանի տարի առաջ գիտակցել էր, պաշտոնական Երևանը դա, եւ մոտավորապես ես կարծում եմ, որ կարող եմ անգամ թիվն ասել, 2016 թվականի ապրիլի 5-ին, այն պահին, երբ Սերժ Սարգսյանը ոչ թե Մոսկվա գնաց ապրիլյան պատերազմից անմիջապես հետո, մի քանի ժամ հետո, այլ Բեռլին, եւ այնտեղ հայտարարեց, որ Հայաստանը այլևս չունի քաղաքական հովանավոր, դա Հայաստանում գրեթե աննկատ անցավ, բայց արևմուտքը հասկացավ Սերժ Սարգսյանին, դա նշանակում էր, որ Հայաստանը հայտարարում է իր քաղաքական ուղղության փոփոխություն։ Իհարկե դա արվում էր շատ դանդաղ եւ շատ դանդաղ է արվելու, բայց Սերժ Սարգսյանը պաստորեն հասցրեց մինչեւ 17 թվականի նոյեմբերի 24-ը, ստորագրելով ԵՄ-ի հետ նախնական պայմանավորվածությունը, որը իհարկե թերի է, թույլ է, բայց դա խորհրդանշանական շատ մեծ նշանակություն ունի, եւ դա նշանակում է, որ Հայաստանը հայտ է ներկայացրել լինելու ոչ թե Ռուսաստանի հետ, ոչ թե խորտակվող Տիտանիկի կողքին, այլ արևմտյան ճամբարում, որտեղ նրան առնվազն 15 թվականից 2015 թվականից ամբողջ աշխարհը սպասում է, Հռոմի Պապից սկսած, թե չհերագնահատել դա։ Սակայն մենք նաև գիտենք, թե ինչպիսի թելերով է նույն Սերժ Սարգսյանը եւ նույն մեր քաղաքական էլիտան, այսպես ասած, կապված Ռուսաստանի հետ եւ Ռուսաստանի տնտեսության հետ։ Կարծում եք, դա այդ հայտը, որ ձեր նշած Սերժ Սարգսյանի կողմից, դա իրական էր, ձևական բնույթ չէր կրում, եւ կարծում եք, սա իրոք հնարավոր է տարանջատվել Ռուսաստանից։ Սերժ Սարգսյանը Հայաստանի նախագահն է, բայց դա չի նշանակում, որ Սերժ Սարգսյանը Հայաստան է։ Հայաստանի համար ընտրությունը միանշանակ այդպիսի է եւ պետք է լինի։ Ուրիշ հարց է, որ Սերժ Սարգսյանը արդեն 17 թվականի նոյեմբերի 25-ին, հաջորդ իսկ օրը, դարձավ կամա թե ակամա գլխավոր խոչընդոտը, որովհետեւ, ինչպես դուք արդարացիորեն նշեցիք, նա եւ իր ամբողջ համակարգը հիմա դարձել են արդեն արքելակներ։ Իրենք իհարկե դա չեն ընդունի երբեք, իրենք շարունակում են պնդել, որ ոչ, մենք ենք գլխավորելու տրանսֆորմացիաների, այդ բարեփոխումների գործընթացը, բայց իրականում ոչ։ Սերժ Սարգսյանին պետք է հանուն արդարության ընդունել, որ նա բավական մեծ հմտությամբ եւ խորամանկությամբ վարում էր այդ բարդ գործընթացը, եւ այն, որ հիմա նշանակված է պաստորեն մի մարդ, որը Ռուսաստանի հետ ուղղակիորեն
կապչում էր, դա էլ է իմիջիալյոցի և խորհրդանշական, ես նկատի ունեմ մեր նորդակողուն, և դա իհարկե անցումային փուլի կարևոր հատվածը։ Իհարկե կարելի է և անհրաժեշտ է այդ ամենը անել շատ արագ, որտև Հայաստանի ներուժը սպառվում է և դեմոգրաֆիկ, և տնտեսապես, և քաղաքական, և ֆինանսական առումներով, բայց Սերժ Սարգսյանը անում էր այն, ինչ կարող էր, հիմա պետք է անել ավելին, քան նա կարող է, և նա դա անել չի կարողանա, բայց մենք կտեսնենք, որ նա դա փորձելու է անել ինքնուրույն։ Սակայն փաստը նաև, որ այսօր նաև ընդունվող օրինագծերից և ընդհանուր քաղաքական քայլերից երևում է, որ Սերժ Սարգսյանը այդ ամենը անում է իր իշխանությունը երկարաձգելու համար, այսինքն վարչապետի պաշտոնում շարունակելու համար։ Անշուշտ, բացի դա հենց նրա մեղքն է, որ քաղաքական դաշտը այդքան մերկ է և ողորմելի, և չեն ծնվել դեռ, չեն ձևավորվել ուժեր, որոնք իրենց վրա կվերցնեն Եվրոմիության, դեպի Եվրոմիություն Հայաստանի ընթացքը, և դեմոկրատիան չի կարող կառուցել մի խումբ, որը խորթ է դեմոկրատիային, որը դեմ է դեմոկրատիային, նրանք դեմոկրատներ չեն, նրանց ոչ մի գործը, խոսքը, ոչ անցյալում, ոչ ներկայում թույլ չի տալիս որևէ հույս ունենալ, որ նրանք կբերեն մեզ ճիշտ ուղղությամբ, բայց ուղղությունը իրենք չէ, որ որոշել են, մեզ տանում են այդ ուղղությամբ։ Լատինական ասացվածք ասում է, խելացուն պատմությունը ուղղորդում է, ճակատագիրը ուղղորդում է, իսկ ապուշին քարշ է տալիս։ Նրանք ապուշ չեն և փորձում են գոնը չուշանալ այդ գնացքից, բայց գնացքը գնում է առանց իրենց էլ։ Ասել է, թե դուք համոզված եք, որ Հայաստանը այլևս չի կարող և եվի քաղաքականություն առաջ տանել, ձեր նշած, այսպես ասած, պատերազմից հետո։ Դա ինքնասպանություն է Հայաստանի համար, բայց պետք է հասկանալ, որ խոսքերը և գործերը տարբերվում են։ Խոսքերի մակարդակի վրա Սերժ Սարգսյանը և այդ վարչախումբը փորձելու է չվիրավորել Ռուսաստանին, գիտակցելով, որ Սատկող վիշապը հրեշը շատ վտանգավոր է, որոշակի զգուշավորություն դրսևորելով, բայց իրականում նրանք էլ ես կարծում եմ ինքնասպան չեն և նրանք հասկանում են, որ պետք է որքան հնարավոր է հեռու մնալ Ռուսաստանից հիմա, որտև Ռուսաստանը մտնել է շատ ծանր և ճակատագրական մի փուլ իր համար։ Եվ տեսանելի ժամանակահատվածում դուք տեսնում եք որևէ փոփոխության հնարավորություն հենց Ռուսաստանում։ Բազմիցս ասվել է, որ Հայաստանի անկախությունը միշտ երկու անգամ 18 և 91 թվին եկել էր Ռուսաստանի փլուզումից։ Մենք հիմա մտել ենք մեր անկախության վերջիններ, հանրապետության առաջին, հանրապետության ավելի ճիշտ հարյուրամյակի բան։ Ամեն ինչ շատ արագ է զարգանում և ես կարծում եմ, որ խոսքը գնում է ոչ թե տարիների, այլ ամիսների մասին։ Այո, մենք ամիսների ընթացքում կտեսնենք վիթխարի փոփոխություններ Պուտինյան ռեժիմի հետ կապված։ Պուտինյան ռեժիմի անկման հետ կամ մեկուսացման, հյուսիսային կորեացման, Հայաստանը իհարկե պատրաստ չէ այդ մարտահրավերներին, բայց այդ մարտահրավերները չեն անհայտանա կախված նրանից, որ պատրաստ ենք մենք թե ոչ։ Մենք պարտավոր ենք դրան պատրաստ լինել։ Պան Խզմալյան, եւ վերջում ուզում եմ հարցնել Ստալինի վախճանը ֆիլմի մասին։ Հայտնի է, որ Ռուսաստանում այդ ֆիլմը արգելվեց և կցանկանայի այդ արդիվ իմանալ որպես կինոռեժիսոր ձեր տեսակետ այդ ֆիլմի մասին, նաև այստեղ Տաշիր գրուպը իր մոլերում, մոլերի կինոթատրոններում ցուցադրելու է այդ ֆիլմը, սա ինչ է նշանակում ձեր կարծիքով։ Նու մի քանի հարց եք տվել, ես սկսեմ առաջինից, գլխավորից երևի։ Այն, որ Ռուսաստանը արգելել է Ստալինի վախճանը, Ստալինի մահը ֆիլմը, շատ բնական, որտեղ Ռուսաստանում Ստալինը չի մահացել, նրան շարունակ թաղում են, հետո նորից հանում են այդ փոսից, նորից դնում են արձաններ, նորից են փորձում իրան թաղել, չի թաղվում այդ մարդը, Ռուսաստանի հոգու մեջ Ստալինը ապրում է, Ռուսաստանին, այսօրվա Պուտինյան Ռուսաստանը, դա ստալինիստական պետություն է, և բնականաբար նրանք 90-ականների ազատության և հակաստալինիզմի այդ ալիքից
երկրորդ ալիքից, եթե 60-ականները հաշվենք առաջինը, նորից վերադառնում են փաստորեն ստալինյան գաղափարախոսությանը, դա իրենց խնդիրն է, դա ողբերգությունն է այդ երկրի համար, բայց եթե իրենք ընտրել են մեռած այդ կուրքերի պաշտամունքը, Աստված եւ այդ կուրքը ավելի ճիշտ նրանց հետ, այն որ այստեղ ցուցադրվում է, դա շատ բնական է, դա պետք չէ համարել մեծ սխրանք, վերջի վերջո մենք Ռուսաստան չենք, Փարք Աստծո, դեռևս չենք եւ արդեն չենք լինի, այո, պետք է նայել ֆիլմը, նայել եմ, նույն Ռուսաստանում շատ ավելի լավ ֆիլմեր էին, շատ ավելի հզոր ծաղրանքով նկարվել են, նույն այդ սյուժետի մասին գոնը հիշենք Ալեքսեյ Գերման ավակի Խրուստալյով Մաշինո, հենց այդ Չարեբաստի գիշերվա մասին, կամ Չորնե Ռոզ Էմբլեմա Պիչալի, որտեղ Ստալինի վերջի օրերն էին նկարագրված նույն ծաղրանքով, այսինքն ծիծաղել նշանակում է հրաժեշտ տալ ինչ-որ բանի, Ռուսաստանը չի ուզում հրաժեշտ տալ Ստալինին, ուրեմն նրա հետ կլինի նույնը, ինչ եղավ Ստալինի հետ։ Շնորհակալություն, պան Խզմալյան։ Ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում այսօր զրուցում էին կինոռեժիսոր և հասարակական գործիչ Տիգրան Խզմալյանի հետ։